Bari gerek o. Biz acele yaşattığınız bomçu neler sorar işte. Yev. Arit İlyakan'ın şart davne. Yerkul lav pahka esmer havaki հետ կապված, նախ եւ առաջ Ռոմայի Բալայան ծննդյան օրն է այսօր եւ ես ուզում եմ մենք ծափահարենք կարող եւ ծննդյան օրվա հետ կապված այսօր մենք նայում ենք մի ֆիլմ, որը արել է Սամվել Սարիբեկյանը եւ ֆիլմը նվիրված է Ռոմային Բալայան, ճիշտ ասած ես մի քանի օր առաջ նայեցի ֆիլմը, նայեցի մեծ հաճույքով, պետք է կիսվեմ ձեզ հետ, նախ եւ առաջ ռոման էր, որ շատ կենթանի էր ֆիլմում, այսինքն ինքն էր, չնայած Ռոմայի մասին ֆիլմ անել այդքան էլ հեշտ չի, ինքը իրական շփումներում շատ հետաքրքիր է եւ շատ դժվար է գտնել այն դիտակետը միգուցե, որը որ կբացահայտի իրեն լիովին. Եվ ինձ թվում է Սամվելը դա կարողացել է անել եւ դա շատ կարեւոր է, որովհետեւ Ռոման այստեղ եւ ինքն է եւ իրա մասին են խոսում եւ խոսում են մարդիկ, ովքեր եւ բարեկամներն են, իրա ընկերներն են եւ մարդիկ, ովքեր աշխատել են իրա հետ։ Եվ այստեղ մենք տեսնում ենք Ալեք Տաբակովին, Նիկիտա Միխալկովին, տեսնում ենք դերասանների մի, այսպես ասած, լուրջ շարք, որոնք որ նկարահանվել են Ռոմայի ֆիլմերում եւ որոնք հիշվել են այդ ֆիլմերում, բայց գիտեք ինչը ինձ հետաքրքրեց ֆիլմում, հիմա նույնիսկ Ռոմայի մասին կարելի է անվերջ խոսել, դա միանշանակ, որովհետեւ ինքը իսկապես այն հանձնավորություններից է, որին կարելի է հիշել եւ կարելի է ժպիտով հիշել, հիմա ես դիմակով եմ, մի քիչ դժվար է դա տեսնել, եւ նա շատ անկեղծ է շփումների մեջ եւ շատ հետաքրքիր է իր տեսակով, եւ ես կարծում եմ, որ դա է, որ իրեն հետ կապում է բոլոր այն մարդկանց, ում անունները ես հիմա տվեցի, դարիճում ես տեսնում եմ նաեւ Հարություն Խաչատրյանին, որը որ լավագույն բարեկամներից է Ռոմայի Բալայան եւ ինքն էլ իհարկե հիշողություններ ունի, ես ուզում եմ ասեմ, մի քիչ առաջ ընկնելով, որ ֆիլմի դիտումից հետո մենք կհավաքվենք նախասրահում եւ կխոսենք եւ ֆիլմի մասին կհիշենք Ռոմային եւ միգուցե կկիսվենք մտքերով, բայց ինչ եմ ուզում ասել, հա, այստեղ նաեւ Վալերի Գասպարյանն է, որը որ սցենարի հեղինակն է, ինձ գիտեք ինչ հետաքրքրեց, մի քանի րոպեից հետո դուք կնայեք, ինձ թվում է ինձ հետ կհամաձայնվեք, բայց իմ սուբյեկտիվ տպավորություններ, որ չկար ժամանակագրական այսպես գիծ ֆիլմում, այսինքն ծնվել է, չգիտես, հետո դպրոց է գնացել, հետո այս ֆիլմն է նկարել, այն ֆիլմն է նկարել, մյուս ֆիլմերն է նկարել, բոլոր ֆիլմերի մասին ըստ էության ասվում է այստեղ, սկսած ռուսերենով պետք է վերնագրեր ասեմ, չգիտեմ ինչու դեպես որոշեցի, Պարոտի Վասնեի Նաիվու, Պացուգույ, Բիրյուկ, Կաշտանկա, что там еще? Храни мой талисман. Храни меня мой талисман. Там леди Макбет Мценского уезда. Ночь, все время хочу сказать, ночь нежна. Почему-то Фиджеральда вспоминаю, но здесь ночь светла. Это ночь музея Параджанова. Ночь музея Параджанова, и в Параджанове этот барекамуцюн, шат уруин барекамуцюн, и в Завени этот, и в Сарксян, петки асем, Рузаховки, Химачка, и в Иренц этот тандем нель, Иренц шепум нель, антат хишумем, есть воски тирани этот капрат, и в Роман Галисер, и в Авакут нель энлину, и в Инка ир хуморов, ир унакуцянп, միավորել սեղանը, տարբեր մարդիկ էին հավաքվում սեղանի շուրջ, բայց միանգամից մտերմանում էին, որտեղ նա կարողանում էր դա անել։ Եվ ֆիլմում էլի մեկ անգամ ուզում եմ ասեմ, այդ ժամանակագրական գիծը չկա, բայց ֆիլմում ռոման է, ռոման է, որին տեսել է իր աչքերով Սամվելը եւ արված է մեծ սիրով, եւ դա զգացվում է ֆիլմում, եւ դա շատ կարեւոր է, ես կարծում եմ։ Չեմ ուզում հիմա խոսել շատ այդպես մանրամասն ֆիլմի մասին, որտեղ մի քանի րոպե հետո դուք կնայեք ֆիլմը, հիմա եթե պատմեմ եւ անհետաքրքիր կլինի նայել, եւ կարծում եմ, որ դա այդքան էլ ճիշտ չի ֆիլմը պատմելը, ֆիլմը պետք է տեսնել։ Կասեմ, որ տարիներ է անցել, 70 ամյակին է նվիրված ֆիլմը եղել։ 75-ի։ Եվ նույնիսկ Սամվելը ասեց, որ ուզում էր եւս մեկ ֆիլմ անել, 80 տարեկան, 80 տարվա հետ կապված, հոբելանական, բայց ինչ-ինչ պատճառներով չարեց, հա։ Կարծում եմ, որ պետք է անպայման անես, որտեղ նյութերը եթե կան, հիմա ուկրաինացիներն էին եկել, ճիշտ ասած, մի քանի օր առաջ,
Արթուր Ռուբենչի հետ հանդիպեցին նաև իրենք հավաքել Փարաջանովի տուն թանգարանում, իրենք ֆիլմ են անում եւ միգուցե լավ ֆիլմ անեն, չգիտեմ, բայց ինձ թվում է մենք կարող ենք ավելի լավ ֆիլմ անել, այնպես որ դա պետք է անել անպայման եւ մյուս անգամ առիթ կունենանք նայելու այդ ֆիլմը, հուսով եմ որ արդեն Ռոմայի ներկայությամբ, որտեւ Ռոմայի ներկայությունը շատ կարեւոր է, շատ ափսոս որ ինքը իմ այստեղ չի։ Երևի թե այսքան է կասեմ, ֆիլմը իսկապես լավն է, հետաքրքիր է, ես մի շնչով եմ նայել եւ հաճույք եմ ստացել ֆիլմից, Ռոմային շատ լավ իմանալով, ինչ որ բաներ բացահայտելու համար ֆիլմի հետ կապված, տեսնելով Սամվելի աչքերով Ռոման Բալայանին։ Հիմա Սամվելին կխնդրեմ, որ գա եւ ներկայացնի ստեղծագործական խումբը։ Այո։ Սիրով։ Շնորհակալ եմ հարգելի ներկաներ, որ ես մեր համատարած անդրամադիր մթնորդում իմ անարգեստ, իմ խնդրանքը, որպեսզի այսօրը, հենց այսօրը Ռաման Բալայի ծննդյան օրը, Ռաման Բալայանի արվեստասեր ընկերները լինեն, շնորհակալ եմ ձեզ, որ այստեղ եք։ Ես հուսով եմ, որ Ոսկե Ծիրանը, որ Թիանալի ֆեստիվալը շարունակվի եւ մենք կվայելենք Ռաման Բալայանին Ոսկե Ծիրանի ֆեստիվալի շրջանակներում, երբ որ ավարտվի համավարակը։ Մի խնդրանք ունեմ, ուղղակի մեկ րոպե լրությամբ ուզում եմ մեր զոհվածների հիշատակը, ու նաեւ նշվեց մեր ֆիլմում երկու հոգի կան, որոնք հեռացել են կյանքից, խնդրում եմ հարգենք իրենց հիշատակը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ես իրո ուզում եմ ներկայացնեմ մեր ֆիլմի հեղինակներին, ֆիլմի սցենարիստ Վալերի Գասպարյան, Վալերա ջան, իմ առաջին վարպետի Պատրիոտական ինստիտուտի իմ շատ սիրելի Մարատ Գուրգենիչ Մարինոսյանի ուսանողն եմ եղել, իր դուստրը մեր ֆիլմի թարգմանչուհին է Մարինա Մարինոսյան, օպերատոր Հակոբ Մանդունյան, եւ մեր այ հիմա որ ինքը մեշկում նկարում է այս հովիկը, մեր հովիկը, մեր երկրորդ օպերատորը։ Շատ դեպքերում հիմնականում հովիկի հետ ենք Ռաման Բալայանի հետ այցելել Արցախ, ու այսօր ինձ ուրախացրեց, որ ինքը այդ բաները, նյութերը, հում նյութը, որ ֆիլմում չի մտել, ինձ թվաց, որ ես կորցրել եմ։ Պահպանվել է։ Պահպանվել է, պահպանվել է, շնորհակալ եմ, որ ես նպատակ էի դրել այս ֆիլմից հետո, ճախրող ռեժիտատներ Ռաման Բալայան ֆիլմից հետո, ես նպատակ էի դրել երկրորդ ֆիլմը 80-ամյակին, ոչ մի ֆիլմի մասին այդ ֆիլմում չէր արձարծվելու, ֆիլմը կոչվել էր «Մարդ անհատականություն» Ռաման Բալայան, Ջովեկ Լիշնս Ռաման Բալայան, որտեղ միայն Ռաման Բալայանի մարդ լինելը եւ անհատականությունը մենք պիտի նայենք։ Այդ նյութերը կա, ինչպես ինքն էր ասում իր թևավոր խոսքը, ուրիշ ոչ մի փիլիսոփայի մոտ չեմ կարդացել, ասում էր ընկերությունը դա շուրջօրյա հասկացողություն է։ Այդ ամենի մարդկության, հարաբերության, բարության, նույնիսկ պատժելը, տեղին պատժելը, ես շատ շնորհակալ եմ Ռաման Գուրգենիչին, նա ոչ միայն իմ ղեկավարն ա եղել, նաև իմ ավագ եղբայրն ա եղել։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք, հիմա եկեք վայելենք Ռաման Բալայանին, ձեզ բարի ցուցակ։ Thank you.
разрушений к образу советского человека. Голова моя седая, зимы мне нечего пугаться. И только грусть, мои года, мое богатство. Пусть голова моя седая, не только грусть, мои года, мое богатство. Я часто время торопил, привык во все дела впрягаться. Пускай я денег не скопил, мои года, мое богатство. Я часто время торопил, пускай я денег не скопил, мои года. Եվ բոլորս միասին շնորհավորենք Ռոմա Բալայանի ծննդյան օրը, հրաշալի ընկերոջ, մեծ ռեժիսորի և լավ հայի։ Ռոմայի կենացը։ Ռոմայի համար։ Ձայնը հասնի, ստեղ ու խպեք կազի։ Թող ես զնգոցները հասնի Հոմանին։ Ում են տորձը Ունակ ես կարծում եմ, Սամվել ջան, արգելի բարեկամը եմ Սամվել, ես կարծում եմ այս ֆիլմը հրաշալի ֆիլմ է ստեղծել, դա առաջին եմ, բայց ես կարծում եմ, որ այս հրաշալի ֆիլմը, չգիտեմ, էլ ինչ արվում է Հայաստանում, այդ մշակույթի բնակավում, էլ ինչ արվում, որ այսպեսի տաղանդավոր ռեժիսորի ծնունդը նշելու համար, այսօր է, բայց այն ինչ արել ես, դա շատ հանգիստ, այս ֆիլմը կարող էր մեկը կամ որևէ ալիք առանց աշկանտվելու և առանց ամաչելու ուչուն ամյակի համար ծուսադրել և հանրությանը, ծուսադրել հանրությանը, համեն դեպքում ռոմանիկ, առիթ եմ ունեցել, իհարկ է անձամբ ճանաչելու, մանավան ասպես մի նամակով շատ երիտասար ժամանակ գնացել էի Մոսկվա, մի նամակով, որտեղ նամակ ուղված էր Ռոմանին և հետո էր մի արգել իմացել, որ նամակում գրված է Ռոման ջան, ես մեր հայտղային օգնի Մոսկվայում ինչ-ինչ հարցելու, և ես իսկապես այն, որ իրա ֆիլմերի մասին ես չէ, որ պիտի հատերագիտական, կինոգիտական այսպիսի ելույթ ունենամ, պարզապես ես նրա մարդկային կերպարի մասին եմ ուզում ասել, նամակը Չեխովիկ ներտվել, որ տանը Ռոմանին, ու է իսկապես ինքը համարյա երկ-երեք օր անցկացրեց ինձ հետ, իրա գործերը թողած և այդ մարդկային առումով ես սա եմ ուզում հիշել այսօր, ես շնորհակալ եմ, որ թեկուս մի երկ-երեք հանդիպում ունեցել եմ կես այդ Ռոմանին, ոծնունդը շնորհավոր, Սամջան դու ստեղծեցիր նարիթը։ Ես էլ եմ ուզում շնորհավորել
Ահ, դեր Սամվելի ֆիլմը շատ ես դուր եկան, ճիշտ ասած, ճանաչելով Ռոմայի մոտիկից տարբեր առիթներով և սեղան, և չգիտեմ կյանքի տարբեր հարթությունները, ոնց որ այդ Բարեյանը ճիշտ ասում է. Ես չէի պատկերացնում, որ կարող է Սամվելը այդքան դիպուկ բռնի այն ճառագայթներով գտնի այն լուսավոր կետերը ու համահավաք դարձնի ֆիլմ իր մարդկային կերպարը, ռեժիսորի և այն խոսքերը դիպուկ, որ ասվում էին Ռոմանի մասին, շատ տեղին, շատ ճիշտ, առանց ավելորդ հծում բաների, բայց մարդկային իր էյությանը համապատասխան։ Ես ինչքան հասկացել եմ Ռոմային, մի մարդ է, որը որև է անգամ ցույց չտվես, թե ինքը ռեժիսոր է, ինքը արվեստագետ է, իր արտաքո թեթևության այդ սահանքի տակ մարդկային, արևելյան, հայկական, արցախյան շատ խորը հոգի, որ ամեն մարդ դժվար թե ընկալի, ու իր ասած մի միտքը ֆիլմում, որ ֆիլմը չի պատմվի, չի ասվի, այդ ամենը ենթագիտակցական հոգու, ուրեմն խորքերով պիտի ընկալվի, ապրվի, այդպես էլ ինքը ստեղծեց իր ֆիլմերը, ես այդպես եմ դատում, որևէ կերպ հնարավոր չի բառերի վերածել, թե ասենք թռիչքները երազում և արթնի, ինչ է, ինչի մասին է, ով է, անհնար է, ոնց որ նա Ֆելինիի մասին ասեց, ամառորդը դիր պատմի, ինչը պատմես, արդեն ասված է էլի, նույն էլ ինքը արեց այդ թռիչքները և մյուս իր ֆիլմերը, Սամվել ջան, շնորհում եմ և ամբողջ խմբի, շատ լավ սցենարի համար, շատ նաև բոլոր աշխատանքների, օպերատորական, և նաև ուզում եմ մեր Ռոման այսօր էր Սաշկո Բոշկոյի նյութն էի կարդում, որ շարունակում է Ուկրաինայում նկարահանել, սիրելի ընկերներ, ցանկանանք մեր Ռոմային այդ ֆիլմերը նկարի, շարունակի, որովհետև ինքը ոնց որ Սկոտ Ֆիջերալդի, Բենջամեն Բաթենի կենսագրությունը ոչ թե իսկապես Սալավովի ասած փոքրից մեծանում է դեպի ծերություն, այլ ծերությունից վերադառնում ենք միշտ սկիզբ, ով դա մոռացավ, ուրեմն ինքը ծնվելա ծերու կտենցել կապրի։ Ռոմա ջան, միշտ ջահել, միշտ ապյունով քեզ հետ ընկերպար, շնորհավոր։ Հետա Ռոմա ջան, քեզ շատ ենք սիրում, աղբեր ջան, մեծ վարպետ, մաստեր, շնորհավորում ենք, ծնունդը շնորհավոր լինի, բոլոր ավակվել են և սիրում ենք ես, ասված քեզ օգնական։ Ռոմ ջան, ես ապսուսն եմ, ուրախ եմ քովիականության հետ կապված, որ մեր հետ ես մեր կյանքում։ Ես ուրախ եմ մաման, որ ոնք ասեք եմ առողջություն ունենք։ Ուրախ եմ Роман Владимирович, поздравляю вас, поздравляю с юбилеем, желаю здоровья, удачи. Недавно я узнал, что мы родственники со стороны отца. Я вот Самвелом Сарибекяном пошлю мой буклет. Еремян Самвел. У нас еще родственник есть в Узбекистане, народный художник Узбекистана, художник Варшам Еремян. Художник театра, кино, современник Кандинского, Малевича, Фалька. Имя его рядом с этими великими авангардистами. Еще раз, удачи вам, здоровья. Спасибо, что вы есть. Дорогой Роман Гудельевич, мы все вместе здесь посмотрели фильм. И после завершения фильма Самвел, режиссер, удивился, что после того, как включили свет, люди в это время еще сидели как бы во сне.
И он обращается к нам, говорит, вы что, заснули, да? И очень примечательно, что мы практически не заснули, а вместе летели с ним. Это, эти полеты, которые присущи всем творческим людям, вы привели как прививку нам. И это творчество, то многогранное творчество, которое было слегка озвучено в этом фильме. Всего одна грань того обширного поля, который зафиксировал Сандр Сарбекян. И нам кажется, что эта работа Самвела не закончена, и она должна продолжиться и нам представить полностью ту личность, которую хотел представить, ту свободолюбивую личность, которая там не достает сейчас нам всем. Потому что человек без свободы не может творить. И очень примечательно, что вот вы сами не попадали под шаблоны, и вот и в советское время, и постсоветское время. Сейчас у нас в Армении довольно трудный период, связанный с морально-психологическим таким провалом, можно сказать. Но как раз чувство свободы и чувство высокого духа, который вы прививаете своими фильмами, они не имеют, они вне времени, потому что истинное произведение, оно всегда остается вне времени. И сейчас ваше 80-летие, цифра 8, это символ бесконечности. И вы вступаете в вечность, в творческую вечность. Желаю вам творческих подъемов и истинных полетов выше вашей установленной планки. Вам крепкого здоровья и творческих успехов. Ждем ваших новых фильмов. Спасибо за ваше 40-летие, как выразился Самвел. И оставайтесь всегда таким молодым и жизнерадостным, и плодотворным. Самое главное, чтобы вы нас обрадовали новыми своими достижениями. Спасибо вам за вашу жизнь, которую вы посвятили и подарили нам всем. Благодарим вас.